Բարև ձեզ, իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք պատմաբան Հավաքարությունյանի, շնորհակալություն պարոն Հարությունյան, հրավերն են թվելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Հարությունյան, շուտով նշելու ենք մայիսի 9-ը, այս անգամ խիստ տարբերվելու է, հա, մնացած տոներից, որը նշում էինք ամեն տարի, մեր Պանզալի երաթոնը, հիմա չգիտեմ ինչի է վերածվել։ Ի վերջո սա մեզ համար այլևս տոն է, թե ճիշտ հակառակը, հա, սկի պարտության եւ կորուստների օր։ Իհարկե տոն է, միանշանակերպով, նախ տոն նշել ինքնին շատ կարևոր, ինչպես քաղաքական, այնպես էլ բարոյական նշանակություն ունի, ժողովրդական տոնախմբությունը, հատկապես երբ որ դա իսկապես ժողովրդական է եւ զանգվածային, ժողովրդի հոգեբանության եւ բարոյական կերտվածքի վրա դրական, միանշանակերպով դրական նշանակություն է ունենում։ Եվ մայիսինը, իհարկե, ձեր խոսքում ասեցի, ճիշտ դիտարկում էր, որ հոգեբանական առնվազն, հոգեբանական առումով մեր հոգեվիճակը բոլորիս այն չէ, ինչ նախկինում էր, ասենք, մեկ տարի կամ երկու տարի առաջ, կամ ասենք 92 թվականին, բայց իմ կարծիքով դա իր որոշակի նստված ազդեցություն ունենալով հանդերձ ամենևին պետք չէ հուսահատվել առնվազն, մայիսինը շարունակում է մնալ մեզ համար երրատոն, մեր ժողովրդի համար այն հաղթական օրերից մեկը, որը պայմանավորված է երկու կարևորագույն իրադարձություններով. հայինական մեծ պատերազմում հաղթանակ և արցախյան պատերազմում հաղթանակ, կոնկրետ իդեմս Շուշի ազատագրումը, այնպես որ որը կորցրեցինք, բայց մայիսին տոնը նշելով նաև երրատոն նշելով նաև մենք այն հույսն ենք շարունակում ունենալ եւ ձգտել, որպես այդ հույսը իրականություն դառնա գործնական կյանքում, արդեն իրականացվի, որ այդ կործրածը ժամանակավոր բնույթ է կրելու եւ կրկին, ինչպես Ռայխը ստագում էր, ինչպես 92 թվականին էր, այնպես էլ հիմա կրկին Շուշիում մեր մարտիկները քոչարի, հաղթական քոչարին են պարելու, տոնելու։ Պարոն Հարությունյան, հայինական պատերազմի, այսպես ասած, պատմության, հա, արդյունքների մասին վերջին տարիներին շատ ակտիվորեն փորձում է, այսպես ասած, պատմությունը խեղաթյուրել, արևմուտքը հետևողականորեն փորձում է այս իրականությունը բոլորովին այլ բանի վերածել, հա, եւ որը ըստ էության ֆաշիզմի դեմ պայքար էր մեզ համար, իրենք այսօր փորձում են այն խեղաթյուրել։ Ինչ կասեք այս մասին եւ ինչու է այս հետևողական աշխատանքը տարվում հենց պատմությունը խեղաթյուրելու հարցում։ Ընդհանրապես դե պատմությունը քաղաքական գիտություն է եւ քաղաքական համակարգերի եւ իշխանությունների կողմից բոլոր ժամանակներում էլ պատմությունը եւ պատմության կոնկրետ իրադարձությունները նպատակասլաց կամ ծրագրված ձևով օգտագործվում են տարբեր քաղաքական ուժերի կողմից, իրենց արդեն սեփական շարի տեսանկյունից։ Հայկական մեծ պատերազմի պատմությունը վաղուց դադարել է սոսկ պատմություն լինելուց, կարելի ասել հենց 1945 թվականին առնվազն, եթե ավելի խորը չգնանք, դադարել զուտ պատմագիտական երևույթ լինելուց կամ պատմաբանների զուտ զբաղմունքի առարկա լինելուց, իսկ արդեն վերջի 20 տարվա ընթացքում արևմտյան ոչ միայն պատմաբանների, իհարկե հասկանալի է, որ այդ արևմտյան պատմաբանները նրանք ուղղորդվում եւ առաջնորդվում են հենց պետական եւ այլ համապատասխան մարմինների կառույցների կողմից, արևմտյան պետությունների եւ իշխանությունների կողմից, ամբողջ աշխարհում առաջ քաշվեց եւ համատարած կերպով փորձում են գովազդել եւ պարտադրել այն տեսակետը, որ ասենք նացիզմը կամ հիտլերիզմը եւ ստալինիզմը նույնական են, ասենքան խորթային միության վրա հարցակված, որի կազմում էր խորթային Հայաստանը, մեր հայության պահպանված ցեղասպանությունից հետո պահպանված միակ կայուն երաշխավորված տարածքը իր գերակշիռոց հայությամբ, եւ խորթային միությունը, դրանք նույնական են, նույնացվում են։ Դա ոչ միայն պատմագիտական տեսանկյունից է միանգամայն սխալ, այլ նաև քաղաքական տեսանկյունից, եւ ոչ միայն դա ռուս ժողովրդի կամ Ռուսաստանի Դաշնության պետական շահերի, այլ նաև մեր ժողովրդի, մեր հայության շահերի տեսանկյունից,
որովհետև եթե դա նույնականացված էր, այդ դեպքում հայնական պատերազմին 100,000-ավոր նախին խորհրդային միության տարածքի շուրջ 500,000-ի չափ ընդհանուր առմամբ հայություն մասնակցեց, շուրջ 200,000-ը զոհվեց։ Մեր ժողովրդի պատմության ընթացքում հայ գնահատպետից սկսած, եթե վերցնենք ռազմական պատմության կտրվածքով, հայնական մեծ պատերազմը իր մասշտաբայնությամբ ռազմական գործողությունների ընդգրկման այդ արեալով եւ մասնակիցների քանակով եւ նաեւ արդյունքով ունեցած զորավարների փաղանգով եւ այլն եւ այլն, մեր ողջ պատմության ընթացքում հայնական պատերազմը միանգամայն աչքի է ընկնում եւ պետք է վերջնականապես ոչ միայն քննադատել, այլեւ այդ երևույթը արևմտյան պետությունների կողմից տարփողվող մեկը միշտ մերժել որպես հակագիտական, հակամարտկային եւ ընդհանրապես որևիցե տրամաբանության չհամապատասխանող։ Պարոն Հարությունյան, վերջին 3 տարիներին, այսպես ասած, հետևողականորեն փորձ է արվում հերոսներին, հա, նստեմացնել, այսպես ասած, նրանց անունները պատմության էջերից ջնջել, այս ճանապարհով, հա, մենք հասնելու ենք նաև, այսպես ասած, հայնական պատերազմի մեր հերոսներին, թե կարողանալենք գոնե նրանց փրկել, այսպես ասած, պատմության էջերում անհետանալու հետևողական գործընթացից։ Մինչև ձեր բուն հարցին պատասխանելը մեկ դրվակ հիշեցի, ուղղակի խորհրդային տարիներին, հատկապես 60-ական թվականներից այս կողմ, երբ Զորավար Անդրանիկը նորից խորհրդային Հայաստանում վերհիշվեց եւ սկսվեց նրա մասին գրքեր հրատարակվել, ժողովրդական լայն զանգվածների շրջանում նրա անվան այդ հերոսական կերպարի տարածում սկսվեց, ադրբեջանցիները դրա դեմ բողոքելով հանդերձ, քանի որ նրանք էլ պիտի իրենց հերթին, իրենց կողմից մի հերոս ներկայացնեն, մի կերպար, սակայն քանի որ այդպիսին չունեին, գտան ինչ-որ պեղեցին, գտան մի հատ մի նաբի, որը ղաչաղ էր, ղաչաղ, այսինքն ավազակ, բանդիտ, հա, հիմա խորհրդային տարիներին նախախորհրդային շրջանի հերոսներից մեզ մոտ քարոզվում էր արժանի կերպով Զորավար Անդրանիկը որպես ժողովրդական հերոս, իսկ ադրբեջանցների, այսպես ասած, ժողովրդական հերոս այդ ղաչաղ նաբին էր, որը ընդհանրապես ոչ կյանքում թալանել, բռնությունները գործել, ընդ որում հասարակ քաղաքացիների, գյուղացիների նկատմամբ։ Սակայն խորհրդային տարիներից եւ մանավատ հետխորհրդային այս շրջանում Զորավար Անդրանիկին նկատմամբ նաև քննադատական մոտեցումներ եղան, թե պատմաբաններ, թե ընդհանրապես տարբեր հասարակական գործիչներ փորձում են ինչ-ինչ դրվագներ գտնելով իբր թե քննադատել եւ ինչ-ինչ առումներով սխալ հանել Զորավարին, Զորավար Անդրանիկին, մինչդեռ ադրբեջանցիների մոտ հակառակներ։ Ես ինքս ասենք հետխորհրդային շրջանում էլ Ադրբեջանում չեմ հանդիպել որևիցե նյութի, որտեղ ասենք ղաչաղ նաբին քննադատվեր։ Այսինքն ասածս ինչ է, որ մենք շատ դեպքերում մեր հերոսներին չեն կարողանում արժանի կերպով ոչ միայն գնահատել, այլև ներկայացնել։ Չգիտեմ, շատ-շատ պատճառներ կարող ենք թվարկել, այդ թվում նաև պատճառներից մեկը նաև, որ մենք հերոսներ շատ ունենք, բայց հերոսներ շատ ունենալը ամենևին էլ մեզ իրավունք չի տալիս մեր արժանի այդ ժողովրդական հերոսների նկատմամբ նման բարձրթողի վիճակով կամ անլուրջ վերաբերմունք ցուցաբերել։ Ադրբեջանցիները մի հոգի ունեին կամ երկու հոգի, որոնք հերոս չէին, ասեցի, բայց նրանց միջև հիմա գլխի վրա ընդունում են։ Տեսեք, հայրենական հետխորհրդային շրջանում հայրենական պատերազմ, հայրենական մեծ պատերազմի պատմական վերաբերմունքը, ինչպես արևմուտքը մի կողմ թողնենք, ինչպես ողջ հետխորհրդային տարածքում, այնպես էլ Հայաստանի նորանկախ Հայաստան Հանրապետությունում վերաբերմունքը սկսվեց փոխվել։ Արդեն հասարակական տարբեր շրջանակներ, նաև պատմաբանների կողմից, կուսակցությունների, քաղաքական ուժերի կողմից սկսվեց արդեն առաջ քաշվել այն միտքը, որ հայնական մեծ պատերազմը դե հայ ժողովրդինը չէր, դա սովետական միությանն էր, կամ ասենք լավագույն դեպքում ռուս ժողովրդինն էր, մեր պատերազմը արդեն արցախյան կամ ղարաբաղյան պատերազմն է, մենք պետք է մոռանանք կամ համենայն դեպս լավագույն դեպքում
ինչպես հարկն է կամ ինչպես մինչ այդ եղել է հայնական մեծ պատերազմ կոչված երևույթը չգնահատել, չներկայացնենք, այլ ունենք արդեն մեր սեփականը։ Ես օրինակ այն ժամանակ էլ մանավանդ Արցախյան ազատամարտի 90-ական թվականների մասնակիցների վետերաններին, երբ առիթ էր լինում, ասում էի, որ նաև այդ ցավոք սրտի մեր ազատամարտիկների շրջանում էլ այդ քարոշչությունը իր սև գործը կատարել էր եւ նրանք էլ էին այդ մի մասամբ նաև տրվել դրան։ Միշտ նա ասում է, որ եթե հիմա մոռանում ենք կամ թերագնահատում ենք կամ ավելի վատ վարկաբեկում փախարակում ենք հայնական մեծ պատերազմ երևույթը եւ դրա մասնակից մեր մարտիկներին, ասենք սկսած Հունանավետիսյանից չավարտած գեներալ Նվեր Սաֆարյանով, մարշալ Բաղրամյանով եւ այլ եւ այլն, կգա ժամանակը, որ ցավոք սրտի նաեւ այդ նույն ճակատագրին դուք եք արժանանալու, որտեւ պատմությունը ինչպիսին է, պատմությանը մեջ երբ մի պատերազմը մոռանում ես կամ մոռացության ես տալիս, անպայման, այսպես ասած, պատժվում ես մեկ այլ պատերազմով, նոր սկսում ես արդեն խելքի գալ եւ հիշել նախորդը, եւ ցավոք սրտի տեսանք, որ այդ արևմտյան լիբերալ քարոշչությունը իր արդյունքը տվեց եւ շատ դեպքերում հայնական մեծ պատերազմ բարակապակցությունը բախվողելով կամ ամաչելով են արտասանում, իսկ արդեն Արցախյան ազատամարտ կամ Ղարաբաղյան պատերազմ արդեն այդ հասկացողությունը ձևակերպումը ցավոք սրտի սկսում է արժանանալ այն ճակատագրին, ինչ որ 90-ական թվականների սկզբին արժանացավ կամ սկսեց արժանանալ հայնական մեծ պատերազմը։ Մինչդեռ տեսեք, մայիսն է, հայնական պատերազմի մասնակիցները ովքեր էին, կամ այդ ինչպես շարքային կազմը, զինվորները, այնպես էլ հրամ կազմը, բարձրագույն գեներալական կազմը, դրանք բոլորը նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության, Սովետական Հայաստանի տարածքի բնակչությունը, դրանք մեծամասամբ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի ժառանգներն էին, ասենք որդիները կամ թոռները, որոնք աչք էին բացել եւ իրենց տանը այդ պատմությունները լսել, ասենք այդ պատմության խորքերը չգնանք, 18 թվականի մայիսյան հերոսամարտ, Սարդարապատ, Բաշաբարա, Ղարակիլիսա եւ այլն եւ այլն, եւ այդ ամենի ֆոնի վրա այդ ոգով էին դաստիարակվել, իհարկե խորհրդային դաստիարակությունը կամ կոմունիստական դաստիարակությունը նաև իր հերթին, եւ այդ իսկ պարզ պատճառով հայնական մեծ պատերազմում մեր հայրենակիցները բոլոր անխտիր բոլոր ռազմաճակատ կամ ճակատամարտ դուք չեք գտնի, որտեղ հայը թե մարտիկը եւ թե բարձրաստիճան սպան իր վճռական խոսք ասած չլինի, ասինքն Սարդարապատի ժառանգը չէր կարող հայնական մեծ պատերազմում հաղթող դուրս չգար։ Հիմա նույն ձևի սկսվեց 88-89 թվականին սկսվեց Արցախյան ազատամարտը, անկախության պայքարը, հիմա այդ մասնակիցները, Արցախյան ազատամարտի մասնակիցները, կամավորականները, բոլորի, ասենք, պապերը կամ հայրերը հայնական մեծ պատերազմի մասնակիցներ կամ զոհվածների սերունդներն էին, ժառանգներն էին, բա այդ բնական է, որ Արցախյան առաջին պատերազմում, Արցախյան ազատամարտի առաջին փուլում մենք պետք է հաղթեինք, որտեվ նրանց պապերը արդեն հաղթող են եղել, հաղթողի թորը կամ հաղթողի սերունդը, հաղթողի ժառանգը չի կարող զուտ արդեն հոգեբանորեն չի կարող պարտվել։ Ինչ եղավ հիմա պարոն Հարությունյանի այդ ոգին, հա, երբ ըստ էության պաստորին ստացվում է պապերը հերոս, հայրերը հերոս Արցախյան, հիմա արդեն թորների հերթն էր եւ այս մեկը չէ, խոշորաշով սկզբունքորեն թորները նույնպես հերոս են, սակայն տեսեք, խորհրդային հասարակարգը հասկանալի, խորհրդային հասարակարգը այլ հասարակարգ էր, նաև հայրենասիրական դաստիարակության առումով, իր նաև խստության առումով, հետխորհրդային շրջանում, ինչպես ողջ հետխորհրդային տարածքում, այդպես էլ Հայաստանի Հանրապետությունում
լիբերալ համակարգի պայմաններում, գլոբալիզացիայի պայմաններում սպասել մի դաստիարակություն, մի քարոշություն, որը կարելի է համեմատել, ասենք 18 թվականի մայիսի կամ 45 թվականի մայիսի հետ, իհարկե չի կարելի։ Ասենք եթե խորթային տարիներին ռաֆու մի վեպը, ընդամենը մի վեպը, չեմ ասում բոլոր վեպերը կամ երկերի ժողովածների լիակատար, մի վեպը իր տպականակով ավելին է, քան ասենք այս հետխորթային ողջ տարիների ընթացքում ռաֆու բոլոր հրատարակվածները, երկերի բոլոր հրատարակությունները միասին, այլ բան չէր կարող լինել։ Եթե հիմա ու մեղադրելու իրավունք չունենք, որ ասում եք թորները, թորները դաստիարակվել են լիբերալ արժեքներով, թորները դաստիարակվել են, որ կրոնական հանդուրժողականությունը դա, եթե լավ բան չէ, դա բոլոր դեպքերում վատ բան չէ, սեռական հանդուրժողականությունը, ասենք այդ ԼԳԲՏ այդ անասնական հակաստվածային այդ քարոշությունը, դա մարդու բնական կեցություն է ու նման բաներ, որ ասենք խորթային տարիներին էլ աչք էինք բացում, թշնամի ունենք, երկու թշնամի, ասենք գերմանա-ֆաշիստներին էին, հետո ամերիկյան իմպերիալիստները, բայց դրա կողքին զուգահեռ բոլորը գենետիկորեն ասեմ, թե այլ անկանչով ասեմ, թե գիտակցությամբ ասեմ, թուրքն էր, հա, արցախցիների, ղարաբաղցիների համար թուրքը, հիմա այնտեղ նույն խորթային տարիներին կարող է կուսակցական ժողով լինեին, ասեն ով ամեր խորթային միության թշնամին կամ մեր ղարաբաղցիների թշնամին, դե պարզ է, որ կոմունիստեն պարտական բան պիտի ասեն, ասենք ամերիկյան իմպերիալիստ, բայց կարող է մեկ ավտոմատ ռեֆլեքսով ասել թուրքն է, հա, հիմա այդ թշնամու կերպարն էլ ահագին փոփոխության ենթարկվեց Հայաստանի Հանրապետությունում, Արցախում, լրացավ Լեռնահայաստանի 100-ամյակը նաև Սյունիքում էլ, երբ առաջ ասենք սյունեցիները Սյունիքում անխտիր կերպով սյունեցու համար մի թշնամի կար, եւ մի համոզված եմ նաև հիմա էլ հիմնականում մի թշնամի կա, դա թուրքն է, հա, այդ թշնամու կերպարը ինչ որ առումով փոփոխվեց, խեղաթյուրվեց կամ ձևափոխվեց, փոխարինվեց։ Նույնիսկ սկսեցին սիրել թշնամուն, հա, թրքասիրության մասին ամենաբարձր ամբիոններից էր հնչում պարոն Հարությունյան։ Դե դրա ամենալավ պատասխանը վարպետի Ավետիք Իսահակյանն է տվել, երբ որ հարցրել են, բայց ինչպես ընդունենք Հիսուս Քրիստոսի խոսքը, որ սիրիր թշնամուդ, ասել է Քրիստոսի ժամանակ թուրքեր չկային, այնպես որ այդ խոսքը թուրքերին չի վերաբերում, հա, դե սիրիր թշնամուդ, այդ եթե քարոզ է կատարվում, բայց դրա կողքից չի ներկայացում, որ թշնամին ամենևին էլ ցանկություն չունի մեզ սիրել, ինչպես նժդերն է լավ դիպուկ ասում, թշնամին ունի մեզ բնաջնջելու ծրագիր, մենք չունենք ինքնապաշտպանության կամ կեփ վճիռ։ Պարոն Հարությունյան, մենք դեռ նժդեհին կանդրադառնանք, բայց եւս մեկ հարց եմ ուզում տալ հայրենական պատերազմի հետ կապված. ինչու Հիտլերը գնաց ինքնասպանության, ինչու չկանգնեց եւ ասաց, որ կապիտուլյանտը դուք եք, հողատուն դուք եք, այսպես ասած, ինչ որ կերպ արդարանար եւ շարունակեր ապրել։ Դե Հիտլերը նման քայլի չէր կարող գնալ, նախ հիմա դա երբ այդ հարցը ճիշտ պատասխան այդ քաղաքացի Հիտլերը գտա, բայց բոլոր դեպքերում այն ժամանակով աշխարհը գուցե ուրիշ էր, ինչ որ առումով, մարդկային հարաբերությունները ուրիշ էր, արժեքային համակարգը եւ գնահատման եւ չափարիչների համակարգը ուրիշ էր, չեմ ուզում այնպես ասի, որ Հիտլերին պետք է գովեմ, էլի, հա, Հիտլերը հասկացավ, որ այլ ընտրանք չունի, ճարահայցալ էր, դրա համար գնաց ինքնասպանության։ Իսկ ասենք մյուսները, եթե նման քայլի չեն գնում, ինչպես ժամանակին արել է քաղաքացի Հիտլերը, ուրեմն նրանք կամ նրանց, այսպես ասած, Հիտլերն էլ ուներ հովանավորներ, չէ, կամ նրանց հովանավորները համոզել են, որ դուք ամենևին չեք արժանանա Հիտլերի ճակատագրին, այնպես որ կարիք չկա նման ծայրահեղ քայլի դիմելու։ Առանց քաղաքացի, եթե համոզված լինեն, որ
նման ճակատագրերն արժանանալու, ասեմ ձեզ, ձեր թվարկած բոլոր տեսակի այդ կապիտուլանտները բոլոր երկրներում, բոլոր ժամանակներում նման քայլի կգնան։ Եթե չեն գնում, ուրեմն համոզված են, որ իրենց պատժող ուժ չկա։ Իսկ կան բացառություններ պատմության մեջ, որ կրած պարտությունից հետո շարունակել են պաշտոնավարել։ Որևէ դեպք կհիշեք դուք, բան։ Ես հիմա չեմ ուզում պատմաբան լինելով հանդերձ վստահեցնել, որ համաշխարհային պատմությունը այդպես այդ աշխան 100%-ով քաջատեղյակ եմ կամ գիտեմ, սակայն ինձ նման դեպքեր հայտնի չեն։ Եվ պարոն Հարությունյան, Լեռնահայաստանի հետ կապված, հա, մենք նշեցինք 100-ամյակը, թե պետքարի եր պետական մակարդակով եւ ավելի մեծ, այսպես ասած, հնչեղություն տալ այս ամյակին, բայց այնուամենայնիվ այն նշվեց պատմաբանների գոնե մասնակցությամբ եւ իրենց կողմից բարձրաձայնվեց այս մասին։ Չեք կարծում, որ այսօր եւս ժամանակն է, որ Լեռնահայաստանը մի նոր նժդեհ ծնի։ Տեսեք, ես քիչ առաջ ասեցի, մեր ժողովրդական հերոսը Զորավար Անդրանիկը եւ ադրբեջանցիները թուրքերի ղաչախ նաբին։ Եթե ադրբեջանցիները կամ ազերիները դեռ ժամանակ չկային, որպես այդ 18 թվականին բան եղան դրանք, հա։ Եթե ունեցած լինեին Լեռնահայաստանի հերոսամարտ հաղթանակով ավարտված, հավատացնում եմ ձեզ, որ ամբողջ աշխարհով մեկ, ոչ թե միայն 100-ամյակը, որտեղ 100-ամյակը այնպեսի կլոր հոբելյան է, որ նաև պարտավորված է նշելու, ոչ միայն բուն Ադրբեջանում, այլև ամբողջ աշխարհում այդ հոբելյանը, մեկդայրա հոբելյանը կնշեին։ Մենք ոչ միայն մեր հերոսներին, այլև մեր հաղթանակները չեն կարողանում ցավոք սրտի ինչպես հարկն է գնահատել։ Լեռնահայաստանը իր հերոսամարտով ապահովեց, նաև արդյական նշանակություն ունի, այնպես չի 100 տարի առաջ է եղել եւ իր նշանակությունը կորցրել է։ Ոչ, այսօր է նշանակությունը Լեռնահայաստանի հերոսամարտով նժդեհ եւ նժդեհ գլխավորած առաջնորդացունեցիները ապահովագրեցին սովետական Հայաստանի լինելույթը։ Եթե Լեռնահայաստանում հաղթանակ չտանեին, լորու չեզոք գոտինել հետագայում, նաեւ չեր միավորվի Խորհրդային Հայաստանի, Խորհրդային Հայաստանը մնալու էր հիմնականում Արարատյան դաշտը եւ արժանանալու էր լավագույն հարավային Օսեթիայի կամ Աբխազիայի ճակատագրին։ Հիմա նժդեհի եւ Լեռնահայաստանի հերոսամարտի դեմ հատկապես ընդվզում են մեր ողերի հարևանները, ադրբեջանցիները եւ թուրքերը, որովհետեւ 100 տարին թվում է, թե մեծ ժամանակաշրջան է, բայց այդ մեզ համար է մեծ ժամանակաշրջան, 100 տարի շատ կարճ ժամանակաշրջան, ընդամենը 100 տարի առաջ, շեշտում եմ, ընդամենը թուրքերը իրենց մաշկի վրա զգացել են, որ հայը իրենց ինչպես հակն է կարող է հաղթել եւ ոչնչացնել։ Լեռնահայաստանի հերոսամարտի ժամանակ մոտ 200 թրքաբնակ գյուղ այդ ողջ մեծ տարածաշրջանում վերադարձվել է իր պատմական տերերին, հայերին։ Ինչ վերաբերում է հիմա նշելուն, նժդեհը, Կարեգին նժդեհը եւ Լեռնահայաստանի հերոսամարտը, 100-ամյակը ամենևին արժանի չէին եւ ամոթ մեզ, նաեւ սկսած պետական իշխանություններից, հասարակական կառույցներից, զանգվածային լրատվության միջոցներին, չգիտեմ, մշակույթային, երիտասարդական, պատանեկական, հազար ու մի ձևի կարուսներ կան, չէ՞, մեզ մոտ։ Կարծեմ 5000-ը արդեն անցել է այդ հասարակական կազմակերպությունների համատարած լրություն։ 1-2 կոնֆերանս, տեսա սիմկուսակցությունը ուժեղ Հայաստան-Ռուսաստան հետ շարժումը մասսայական միջոցառում, ինչքան ես տեղյակ եմ կամ ինձ ինչքան տեղեկատվություն հանդիպել է, միայն այդ շարժումը Լեռնահայաստանի 100-ամյակին նվիրված, այսինքն դուրս եկավ այսպես կոչված Ռուսաստանի հետ միութենական դաշինքի ձգտող, որ առաջին հասկից տրամաբանորեն չի բռնում, էլի, հա, Ռուսաստանի հետ դաշինքի ձգտող ուժն էր միակ այդ շարժումներ, որ Լեռնահայաստանի 100-ամյակը նշեց։ Լեռնահայաստանի 100-ամյակը պիտի բարձր, ամենաբարձր պետական մակարդակով նշվեր
ասենք ինչպես ընդունված է մեզ մոտ, չէ, ինչպես է օպերա եւ բալետի ակադեմիական թատրոնում պետք այդ հանդիսավոր հերոսական միջոցառումը լիներ եւ հայաստանպեսան բոլոր մարզերում սկսած դպրոցներից ավարտած բողական համակարգով մշակութային օջախներով պետք է դա համատարած նշվեր մանավանդ հիմա ինչով է հիմա հատկապես դա կարեւոր այս մեր օրերի պատերազմում նման արդյունքից հետո պատերազմում կրած ընդհանրապես պատմությունը որ վերցնենք ռազմական պատերազմում պարտություն կրելը դա դրանից բխում է մեկ հանգամանք որ պետք է ձգտե հաղթանակի պատմության մեջ նաև բոլոր որ ժողովրդներին որ վերցնենք բոլոր երկրներին տարբեր ժամանակներում այդպես է ով պարտվել է միշտ ձգտել է դրանից հետո անպայման հաղթանակի դա համհասկանալի համ նորմալ եւ տրամաբանական իսկ հաղթանակի հասնելու համար առաջին պայմանն է որ պետք է բարոյապես եւ հոգեբանորեն ոգևորես ոգեշնչես պատերազմ տարած տեղատվությունը կամ պարտությունը նաեւ ընկճում է բնակչությանը կամ բանակին չէ իսկ այդ դրա բուժումը այդ սպեղանի նման ոգևորությունն է իսկ Լեռնահայաստանի 100-ամյակը դրանից բարեբեր առիթ եւ հնարավորություն համաժողովրդական ձեւով տոնելու ոչ միայն Հայաստան Հանրապետությունում, այլեւ Արցախի Հանրապետությունում իհարկե միջուկը սյունած աշխարհը կամ Սյունիքի մարզը ընդունելով հանդերձ այդ համաժողովրդական նշման, ոգեգենության, ոգեկոչման շնորհիվ ոչ միայն բնակչության լայն խավերի շրջանից այդ դեպրեսիվ, այդ ստրեսային ոգեվիճակը կվերանար, այլև մի նոր հույս, մի նոր լույս կբացվեր, մարդիկ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները, մեր զինվորականը, մեր շարքայինը սպան կոգևորվեին եւ նույն այդ նժդեհի այն ժամանակվա սյունեցու այդ կերպարը հերոսական ոգին արդեն դրոշ դարձրած կգնային։ Մինչդեռ ցավոք սրտի ականատես տեղանք միանգամայն այլ երևույթի որն է մոռացության, չէ, ու պարզապես մոռացության մատնել, որ կարծես թե այդ Լեռնահայաստան չի եղել, Լեռնահայաստանի հերոսամարտ չի եղել։ Գուցե նաև վաղ կար, որ կարող է այսօր ևս ձևավորվել մի Լեռնահայաստան Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Թե գուցե ձևավորվի, տեսեք, 100 տարի առաջ էլ նժդեհ, ասենք, Սյունիքում էր պայքարում, Լեռնահայաստանը դա մի քիչ այս ժամանակ մի լայն ընդգրկումը վերցնենք ասենք հիմիկա ներկա Սյունիքի մարզը բայց այն ժամանակ էլ նժդեհ եւ Սյունեցին երբեք պայքարելով մարտանչելով կռվելով Սյունիքում եւ Սյունիքի համար երբեք Սյունիքը կամ Սյունիքի պայքարը չեն դիտարկել որպես մայր Հայաստանի Հանրապետության այսպես հակադիր ուժ այլ հակառակը այդ պայքարը ծառայեցվել է արդեն Հայաստանի Հանրապետության կայացմանը նպաստելուն, անվտանգության այդ ճակատից, անվտանգության երաշխիքների ամրապնդմանը, բարգավաճմանը եւ այլն եւ այլն։ Եվ հիմա էլ, եթե Սյունիքը ինչքան ուժեղ լինի, ուժեղը Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ թե Սյունիքն է ուժեղ, այլ Հայաստանի Հանրապետությունն է ուժեղ լինելով, որտեղ նույն նժդեհ խոսքերով կորցնելով Սյունիքը եւ Արցախը, դա դեր սովորական, ասենք հաստատապետությունում 11 մարզ ունեն կարծեմ, Սյունիքը ոչ թե հաստատապետության այդ 11 մարզերից ինչ-որ մեկն է, մի քիչ ես կոպիտ չեմ ուզում հնչի, ինչ-որ մեկն է, այլ Սյունիքը դա ողնաշարային մարզ է։ Սյունիքի հետ կապված ամեն ինչ ճակատագրական նշանակություն է ունենում բուն Հայաստան Հանրապետության վրա։ Ինչդեռ ասենք չսվրելով հանդերձ, սակայն Հայաստան Հանրապետության մյուս մարզերում տեղի ունեցող ճակատագրական նշանակության իրադարձություններ կամ դեպքեր ամենևին էլ ասենք Հայաստան Հանրապետություն գոյությունը կամ անվտանգային համակարգը հարվածի տակ չեն կարող դնել։
պարոն Հարությունյան, Լիբանը գոնե այսպես ասած անտարբեր լինել, չասելը, բայց այլ է, երբ այսօր անգամ նժդեհի արցանի դեմ է, հա, պայքար գնում։ Արդեն տևական ժամանակ է քննարկվում է Արցախում Մարտունիում արցանը հանել չհանելու պատճառը, այսպես ասած տարբեր կողմերից սլաքներ են ուղղվում, թե ով է փորձում այն հանել։ Ինչու է, այսպես ասած, մինչև այսօր հանգիստ չի տալիս նժդեհը որևէ մեկին, այդ թվում նաև մենք այստեղ չհասկացվածություն ունենք մեր ռազմավարական դաշնակցի հետ, հա, Ռուսաստանն էլ ըստ էության ոչ միանշանակ է ընդունում։ Չհասկացվածությանը կանդրադառնամ, լավ ասեցիք, բայց մեղմ ասեցիք, որ ինչու հանգիստ չի տալիս։ Նժդեհը թուրքերի ու ադրբեջանցիների աչքի փուշն է։ Նրանք պատմական հիշողություն ունեն, չէ՞, որ 100 տարի առաջ իրենց հարցերը ինչպես որ պետքն է, նժդեհը լուծել է։ Նժդեհը սյունեցիները ադրբեջանցների պորտը տեղին են դրել, ժողովրդի լեզով ասած։ Եվ մինչև այդ իսկ պատճառով, տեսեք, Ադրբեջանում, եթե հայ գործիչներ, ինչպես պետական, այնպես էլ ռազմական, շատ ունենք։ Ես 20-րդ դարը նկատի ունեմ։ Սակայն Ադրբեջանում ոչ մի հայ գործչի նկատմամբ կամ ընդհանրապես հայ գործչի մեծ մասին կամ չգիտեն կամ մոռացության է տրված, ոչ մի հայ գործչի նկատմամբ այնպիսի ատելություն եւ վախ միաժամանակ, այդ ատելության պատճառը ծնող աղբյուրը, դա վախն է։ Նժդեհից նրանք միջև հիմա վախում են, նժդեհի ոգուց, դուք ասում եք Լեռնահայաստան հիմա էլ վերածնվել ստեղծվեց, դա ադրբեջանցիների համար դա սարսափելի երազ կլիներ, անգամ երազով որ տեսնեին, որ Լեռնահայաստան է վերածնվում, որտեղ Լեռնահայաստանի վերածնվում նա նշանակում է նաև Արցախի զորացում եւ Ադրբեջանի հարցականի տակ դրվում։ Դրա համար հարվածի ալիքը Ալիևի փերու չգնանք, ներկայումս Իլհամ Ալիևի կողմից հենց նժդեհի դեմ է ուղված։ Իսկ մեր դաշնակցի կողմից չհասկացվածության կամ տարաձայնության պատճառը, տեսեք, նախ գուցե մենք ինքներս ինչպես հարկն է տեղեկատվական բավարար չափի եւ քարոշչական աշխատանք ռուսերեն լեզվով նկատի ունեմ չենք կատարել, ինչպես հարկն է հիմնավոր եւ հանգամանալի զմանրամասն կերպով ում եւ ինչպես պետք է ներկայացնելու համար, եթե նման բան չեն կարել, ծավալի եւ որակի տեսանկյունից առանձնակի նեղանալու կամ դժգոհելու, բողոքելու տեղիք էլ չունենք։ Եվ երկրորդ պարագան, որը մեզ մոտ միշտ չէ, որ ուշադրություն է առնվում կամ դրան ուշադրության են դարձնում, այն է, որ տեսեք, ռուսի համար, ռուս մարդու կամ ռուս պետական գործչի կամ հասարակական գործչի համար հայրենական պատերազմ կոչվածը, որպես քաղաքագիտական բրենդ, այսպես ասած, եթե ոչ ավելին է, ապա նույնն է, ինչ որ մեզ համար, ասենք, հայոց ցեղասպանությունը եւ Արցախի հարցը։ Եվ ռուսը, մանավանդ քաղաքական շրջանակներում, հայրենական մեծ պատերազմի դեմ ուղված ցանկացած երևույթի կամ անձի, կամ ներկայացում է նրանց որպես որ այս երևույթը կամ այս անձը հայնական պատերազմի ժամանակ ձեր դեմ է եղել, դա արդեն ռուսի համար միանշանակ կերպով, նա արդեն չի գնում այդ քննարկում եւ այլն եւ այլն։ Այնպես որ իհարկե պետք է քննադատենք, ռուս գործընկերներին բացատրենք, բայց ավելի շատ երկրորդը պետք է համապատասխան աշխատանք կատարվի։ Ադրբեջանցի այդ աշխատանքը ցավոք սրտի մեզանից այդ քարոշչական տեղեկատվական առումով, մեզանից քանակի, ծավալի եւ մասշտաբայնության առումով ավելին են կատարել, եւ այդ սպարս պատճառով, տեսեք, նժդեհը, եւ վերցնենք այդ Ռասուլզադեին, նժդեհ այդ Ռասուլզադեի հետ, այսպես ասած, հայնական մեծ պատերազմի պահով որևիցե համեմատության եզր չկա։ Մինչդեռ Ռուսաստանում այդ Ռասուլզադեի նկատմամբ ընդգծված
բացասական երևույթ գոյություն չունի։ Ռուսաստանում նույնիսկ գործում է Ռասուլ Զադե, Ռուսաստանում է գրանցված եւ գործում է։ Ռասուլ Զադեի անվան մշակութային միություն, որը, ասենք, Ռասուլ Զադեի գրքերը հրատարակում ռուսերեն լեզվով եւ այլն եւ այլն։ Եվ ասենք, ռուսական ոչ մի հեռուստաընկերության, ոչ մի թոք շոուներ, որ կան, ամենևին քարոզ չի կատարվում, որ բա գիտեք ինչ կայսին չա կատարվում, մեր աչքի առաջ Ռուսաստանում, ասենք, մայրաքաղաք Մոսկվայում Հիտլերի գործակից եւ սովետական բանակի դեմ մարտնչած Ռասուլ Զադեի օբշեստվի իմինի Ռասուլ Զադե ու գրքեր են հրատարակվում։ Նման բաներ չի կատարվում։ Միջդեք մենք եթե չասեմ բազմաթիվ, ամենայն դեպս տասնյակ դեպքեր մանավանդ վերջին տարիներին, այս վերջի 2-3 տարվա ընթացքում, հատկապես դա սրվեց իմիջայլոց, ակնհայտ եղանք ռուսական նույն այդ հրապարակային հաղորդումների, ռուստան եւ այլ, երբ որ այդ հարվածի ալիքը ուղղում էր նժդի դեմ, իհարկե այդտեղ երևում էր նաեւ ադրբեջանցիների ականջը, դա ակնհայտ է։ Անգամ Ալիևը փորձեց նժդեհի անունը տալ եւ մեղադրանքներ հնչեցնել, ինչին հայկական կողմը չկարողացավ այսպես ասել։ Որտեւ Ալիևը խորամանկ է, նա գիտի, այսպես ասած, քանի որ թուրք է, թուրք դիվանագետ է, թուրքական դիվանագիտության խորամանկությունը դա դարերով ձևավորված եւ հմտացած այդ տեխնոլոգիա է։ Նա գիտի, ասենք, ռուսի փափուկ տեղը որտեղ է, որտեղ է պետք սեղմել, որ բան, իսկ ասենք, չէր ասելու Ալիևը, Մարշալ Բաղրամյանը, ասենք, ծնունդով Ղարաբաղից է, չէ, կամ Ղարաբաղցի է, պարզ է, դե Բաղրամյան ռուսի գլխի վրա տեղ ունի, դրա համար ամեն հանդիպման, ասենք, ԱՊՀ եւ այլ եւ այլ այդ գագաթաժողովներում, ես ինչքան հիշում եմ, ոչ մի գագաթաժողով չի եղել, որտեղ Ալիևը իր խոսքում թե ժամանակի եւ ծավալի առումով անպայման նժդեհի անունը չչարաշահի։ Որն է այն փաստարկը կամ բանաձևը, որը պետք է Ռուսաստանին ներկայացնել ի վերջո փակելով նժդեհի թեման։ Նժդեհի թեման, այսպես ասած, փակելու համար նա չէ հակառուսական այն կերպարը, որը փորձում են իրենից։ Իհարկե, նժդեհը ի տարբերություն նույն այդ Ռասուլ Զադեի այդ պաթոլոգիկ հակառուսական կերպար չէ, ասեցի արդեն, համեմատելու եզրեր անգամ չկան։ Նժդի թեման, այսպես ասած, ձեր տերմինով փակելու համար ամենա լավագույն եւ աշխատող եւ փորձված տեխնոլոգիական ձևերից մեկը դա միջպետական եւ պետությունների բարձրագույն ղեկավարությունների միջև ոչ միայն թղթային թղթի վրա գրված, այլև իրական միջդաշնակցային եւ միջանձնային գործնական եւ մարդկային հարաբերությունների ձևավորումը եւ դրա ամրապնդումն է։ Որտեւ գաղտնիք չէ, որ շատ-շատ բաներ կախված է նաեւ պետության ղեկավարի, ասենք Ռուսաստանի պարագայում, կամքից։ Հիմա եթե ուզում ենք ձեր ասած ձևով նժդի թեման ընդհանրապես փակենք, եւ եթե Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև ռազմավարական դաշնակցային հարաբերությունները թղթային կամ պրոտոկոլային հարթությունից, մակարդակից վերածվի արդեն բարի բուն իմաստով գործակցային եւ եղբայրական գաղափարական հոգևոր գործակցության բնույթի եւ ղեկավարությունների, բարձրաստիճան ղեկավարությունների տարբեր մակարդակների եւ տարբեր հարթության միջև հարաբերությունները նույնպես վերածվի զուտ մարդկային, ինչի՞ չնայev տղամարդկային հարաբերությունների այդ փող հասկացված հարաբերությունը, որ այդ ժամանակ իմ կարծիքով նժդեի թեման Ռուսաստանում բավական ավտոմատ կերպով արդեն կփակվի։ Պարոն Հարությունյան, մայիսի 9-ին հնարավոր է Ստեփան Ակերտուն զորահանդես տեղի ունենա։ Ինչպես եք դուք սրան վերաբերում, արդյոք մենք պատրաստ ենք դրան եւ արդյոք նաեւ Ադրբեջանն է, հա, բավական, այսպես ասած, սպորբոքված այդ թեմաներից։ Ադրբեջանը հասկանալի է, որ պետք է բորբոքված լինի։ Հիմա ես նման տեղեկատվություն չունեմ, այդ մայիսի 9-ին, երբ որ Ստեփան Ակերտուն ռուս խաղապահ զորքերը պետք է
շկերտ իրականացնեին։ Այդ շկերտին Արցախի պաշտպանության բանակի զինծառայողները մասնակցելու են, թե ոչ։ Տեղյակ չեմ, օրինակ առաջ, ասենք մինչև 4-5 տարի, մինչև 3 տարին, ասենք Մարհաստանի տարածքում, երբ որ շկերտ էր տեղի ունենում, դա այդ շկերտը հայ-ռուսական զորավարման շկերտ էր։ Հիմա եթե նաև Ստեփանակերտում ռուս խաղապահների հետ պետք է մասնակցեն եւ նաև մեր Արցախի պաշտպանության բանակի զինծառայողները, այդ շկերտ իհարկե ողջունելի է։ Դրանով Արցախի մայրաքաղաքում Ստեփանակերտում ծնած անցած տարվա դեպքերին, իրադարձություններին նաև այդ շկերտը ցույց կտա, որ Արցախի պաշտպանության բանակը իր բարոյական ոգին չի կորցրել։ Չնայած այդ մեր հազարավոր զոհերին, այդ զրկանքներին, կորուստներին, մարդկային եւ տարածքային բոլոր դեպքերում այդ շկերտ կոչված, ինչպես ժողովրդական տոնախմբությունը, դա շատ ոգևորիչ է։ Դա նաև ցույց կտա, որ Ռուսաստանի հետ մենք ռազմաբարական դաշնակից ենք։ Այդ շկերտը ոչ միայն կլինի այդ դեպքում ոչ միայն հայնական մեծ պատերազմ հաղթանակի, այլև հենց նույն Շուշիի ազատագրման տոն կլինի։ Ճիշտ է, Շուշին վերևում առայժմ ժամանակավոր կերպով գերեվարված է, սակայն թող հենց այդ վերևից այդ գերեվարողները տեսնեն, որ իրենց այդ գերեվարությունը, այդ ավազակությունը, որ կատարել են, շատ կարճ կյանք է ունենալու։ Իսկ եթե այնուհանդերձ կրքեր չբորբոքելու համար ռուս խաղապահները միայնակ այդ զորահանդեսն իրականացնեն։ Գիտեք ինչ, ցավոք արդեն մեր տարածաշրջանում այս աշխարհակաղակական կամ ռազմակաղակական իրադարձությունները այնպիսի ընթացք են ստացել, որ իրադարձություններ դեպքեր են լինում, որոնց հետ նաև պետք է հաշտվել։ Ոչ թե բողոքել կամ դժգոհել, այլ պարզապես հաշտվել։ Եթե թեկուզ անգամ ռուս խաղապահները առանց Արցախի պաշտպանության բանակել շկերտ իրականացնեն, դրանում ես առանձնակի որևիցե վտանգավոր կամ հատուկ ինչ-որ բացական էլեմենտ չեմ տեսնում, ինչ բանով վերջիվերջո ռուս խաղապահներն են այժմ հանդիսանում մեր արցախահայության եւ Արցախի հանրապետության արտաքին ֆիզիկական անվտանգության երաշխավորը։ Եվ հենց թող հենց երաշխավորն էլ այդ շկերտը կատարի, որ թշնամին իդեմս ադրբեջանցիների թող տեսնեն, որ այդ խաղապահը, որը եկել է եւ կոչված է անվտանգության արտաքին սահմանների պաշտպանությանը, այնքան իրեն արցախյան հողում, արցախցիների մեջ այնքան է իրեն վստահ զգում, հարազատ, հոգեհարազատ զգում, որ նաև այդ շքերթը իրականացնում։ Այնպես որ արտարոց բացական ես չէի ցանկանա գնալ։ Պարոն Հարությունյան, արդյոք մեր պատմության ամենավատ էջերը ենք հիմա մենք ապրում, և որն եք տեսնում ելքը, հա, այսպես ասած պատմական ելքը, մի նոր հայրենականը դինելու այս բևեռացված աշխարհում, կարողանալու ենք մի նոր մայիսի 9-ը, եթե չլինի, այլ եւս մեկ օր Շուշին կրկին ազատագրել, ինչպես եք տեսնում այդ պատմական ելքը։ Չէ, նախ այդ շատ սխալ կլինի, որ ասեմ, սա մեր պատմության ամենասև էջն է։ Իհարկե չէ։ Դեռ ավելի վատել է լինելու։ Չէ, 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 Աստված չանի։ Մեր պատմության ամենասև էջը, ասենք 1915 թվականն է ընդհանրապես համարել, բայց տեսեք, պատմության մեջ նման բան չէր եղել, որ մի ժողովուրդ զանգվածային ցեղասպանության ենթարկվի, 15 թվականը նկատի ունեմ, հայրենազրկվի, մոտ 70 կամ 80% իր հայրենիքից զրկվի տարածքային հողային առումով, եւ դրանից ընդամենը այդ 3 տարի հետո ցեղասպանության ենթարկված, հայրենազրկված, գրեթե սպառման վիճակի հասած սուղ միջոցների եւ սուղ հնարավորությունների տիրապետող գաղթական դարձած ժողովուրդը կարողացավ հաղթել, այն էլ հաղթելում
15 թվականին Դարդանելի ճակատում բրիտանական նավատորմին, այդ Չերչիլին հաղթած Թուրքիայի այսպես կոչված ներկա տերմինով ասած էլիտար զորամիավորումներին ցեղասպանություն եւ հայրենիք կորցրած սուխ, ամենից սուխ հնարավորություններ ունեցող գաղթական դարձած ժողովուրդ հաղթեց մեզ բրիտանական կասրության նավատորմը ջախջախած թուրքական էլիտար զորքերին։ Այժմ էլ իհարկե բոլորից մեծ ցավն է, թե մեր տղաների, երիտասարդների, մեր սպաների, մեր հայրենակիցների խաղը բնակիչների այդ հազարավոր կորուստները եւ իհարկե Արցախի այդ 70-80%-ի կորուստը, սակայն դա տանի օրինակը, որ բերեցի, ամենավին պատահական չբերեցի, որպեսզի նաեւ մեր ժամանակի հետ զուգահեռ գնա։ Դա ամենևին չի նշանակում, որ պետք է ձեռքներս ծալենք եւ միայն սկանք, որպես լիներ 18 թվականին էլ ավելի վատար էր վիճակը, համեմատելու չի անգամ, քան հիմա է։ Հիմա պետություն ունենք, լավի զվատից բանակ ունենք, լավի զվատից վերջը բնակչություն, տնտեսական ինչ որ ենթակառուցվածքներ կան, հիմա ամենակարևորը Ռուսաստանի նման ռազմավարական դաշնակից ունենք, որը մեզ, որի միջոցով մենք կրկին ցանկանում ենք ուժեղ լինել եւ ուժեղանալ, իսկ 15-18 թվականին նման բաներ չկային։ Եթե բա 15-18 թվականին, 15 թվականից հետո չեն հուսալքվել եւ միանգամից 3 ճակատամարտ են հաղթել, պատկերացրեք, Սարդարապատից մինչև հյուսիս, մինչև Աբարախ Արաքելիսը 3 ճակատամարտ են հաղթել, ասեցի ինչ զորամիավորումներ, բա հիմա մեր ունեցած այս հնարավորություններով եւ Ռուսաստանի նման դաշնակցով մենք ընդհանրապես իրավունք չունենք հուսալքվել, տրվել միայն այդ սուքին, հակառակը հենց զոհերի մժդյան գաղափարախոսությունը ասում է, որ հենց մեր զոհերի, նահատակների ոգիներն են պահանջում եւ մեզ պարտադրում, պարտավորեցնում, որպեսզի մենք հաղթանակ տանենք։ Հիմա դուք հավատում եք, որ ֆաշիզմին հաղթած ժողովուրդը հաղթելու է նաեւ նորից։ Իհարկե։ Մենք անպայման համ Ադրբեջանին ենք հաղթելու եւ այդ ոչ միայն կորցրած հողերն ենք հետ վերադարձնելու, այլեւ ես համոզված եմ, որ վաղ թե ուշ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում պետք է տիրի ազգային արժի համակարգի վրա մեր ավանդական, բարոյական, հավատքային, քրիստոնեական գաղափարախոսության հիման վրա տիրող եւ գոյություն ունեցող, զարգացող, հարատևող պետություն, պետականություն։ Այլընտրանք չկա, կամ նման բան պիտի լինի, այսինքն կամ նման բան մենք այդ քայլը պետք է կատարենք, կամ էլ պատմության թատերաբեմից վերանանք կամ դառնանք, ինչ ասեմ, ինչ որ այդ որից այլ պետության չի ցանկանա, ինչ որ վիրավորական բանով չեմ ասում, ասենք Հոնդուրասի կամ Դոմինիկյան Հանրապետության նման բան դառնանք, ավելի վատը չեմ ուզում ասել, թուրքական արդեն վիլա այդ չէ, սանջակ դառնանք։ Իհարկե, ոչ միայն հուսանք, այլև համոզված ենք, որ այդպես չի լինելու, այլ մոտավորապես այնպես, ինչպես ես ասեցի, եւ հատկապես շեշտում եմ նման նաեւ հույս տալը նաեւ պայմանավորված է արտաքին այնպիսի կարևոր գործոնով, ինչպիսին Ռուսաստանի նման հզոր դաշնակից եղբայր երկիր եւ ժողովուրդ ունենալն է։ Պարզապես հարկավոր է խելքի գալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։